Նա հայրենիքը սիրելու յուրօրինակ տարբերակ ուներ։ Վազգեն Սարգսյանը անտրամաբանական սիրո ու անտրամաբանական ատելության երկրի պատմության լավագույն էջերում պետք է թողներ իր անունը, հաստատակամությամբ, որ թշնամուտ ուժեղացնողը քո վախն է, քո ցավը ու քո հիմարությունը։ Վազգենը որպես գրող, լրագրող, հասարակական ակտիվ պայքարի մասնակիցների առաջին շարքերում էր, իսկ երբ թնդացին հրանոթները, Սարգսյան ընտանիքի ավագը գրիչը զենքով փոխարինեց ու հասավ առաջնագիծ, մեկընդմիշտ փոխելու, բեկելու ամբողջ ազգի ճակատագիրը։ Նա կռվին էլ առաջինն էր հասել, որովհետև նրանից ավելի լավ ոչ ոք չգիտեր խաղաղության գինը։ Ասում էր ինձնից ավելի շատ ոչ ոք չի ուզում խաղաղություն։ Վաղը չեմ մյուս օրը, յուրաքանչյուր շրջանից 10-ից 15-ական հոչի։ Միասին գնալու ենք կռվելու ամենաբարդ հատվածում, ու մենք հաղթելու ենք։ Վազգենի կողքին բոլորը շարքայինից գեներալ գիտեին իրենց անելիքները, նա գաղափարի մարդ էր, առաջին գծում կանգնած առաջնորդ, մեր պատմության հերոսական էջն էր գրում ու կերտում, հախուռն ու ինչ-որ իմաստով հակասական իր կերպարով էլ դառնում միասնության և ուժի խորհրդանիշ։ Մենք պիտի ունենք մեր հստակ քաղաքական պլատֆորմը, մենք պիտի մասնակից լինենք պետության շինարարությանը, որպես կազմակերպություն։ Կորցրել եմ ընկերներիս, տվել եմ այն, ինչ կարող էի տալ այս պատերազմին, ձեռք բերել հպարտություն, բանաձևում էր Սպարապետը, հետո արդեն նա դարձավ Հայաստանի պաշտպանության նախարարը, առաջինը և առանց նախարարության, հետո էլ Հայաստանի վարչապետը։ Անկախությունը քննարկման կարիք չունի։ Դա մարդու շնչելու, մարդու ապրելու, ծնվելու, սիրելու պես բան է։ Ամեն ինչի հավաքականությունն է անկախությունը։ Մարտի 5-ը Հայաստանի ու Արցախի ազգային հերոս, պետական, քաղաքական և ռազմական գործիչ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրն է։ Նա այսօր 67 տարեկան կդառնար։ Անհաշվելի են նրա հաղթանակները, բազմաթիվ են պատմություններն ու դրվագները, որ Վազգենի, բայց միևնույն ժամանակ մի ամբողջ ժողովրդի մասին են, ու այսօր դժվար է ասել, նույնիսկ պատկերացնել, թե ինչպես նա կարձագանքեր իր ժողովրդին պատուհասած դժվարություններին, իր զինվորների արյան գնով ազատագրված Արցախի կորստին, պատմության ու ներկայի միջև բաժանված Հայաստանին։ Եվ ի վերջո, ինչպես կփոխվեր մեր ազգին բաժին հասած հերթական փորձությունների ճանապարհը։ Այնուամենայնիվ, Սպարապետի խոսքերն այսօր էլ պատգամի պես են։ Ամեն ժողովուրդ գոնե մեկ անգամ իր կռիվը մինչև վերջ պետք է տա։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։